Նիկոլ Փաշինյանի նշած 1-2 ամիսը դա պայմանական ասված 1-2 ամիս է, թե դրա տակ ինչ որ հիմք կա, որ 1-2 ամիս չկա, չէ՞, չկա։ Այսինքն 1-2 ամիսը կարող է 3-4 ամիս էլ լինի հանգիստ, 5-6 ամիս էլ լինի հանգիստ, չէ՞։ Չկա ժամկետ։ Ժամկետ չկա, քայլեր էլ չկան։ Ինչ է այդպես եզրահանգում, ես ասացի։ Արդյունքից, արդյունքից, Տիկին Նազարյան։ Իսկ այն հայտարարությունները, որ արվել են, եւ Տիկին Նազարյան, արդյունքը պիտի լիներ գերիների վերադարձը, ոչ թե հայտարարությունները։ Հայտարարությունները միջոց են, հայտարարությունները ճանապարհն են, արդյունքը գերիներն են վերադարձող, չկան նրանք։ Իսկ գուցե Ադրբեջանից ավելի շատ պահանջ ներկայացվի։ Ով, ով պահանջի Ադրբեջանից։ Մեր հանրությունը։ Մեր իշխանությունը թողած Ադրբեջանից պահանջ է։ Մենք ենք պատանդ պահել։ Իսկ Ադրբեջանը ձեզ հետ բոլորի հետ միասին պահանջում։ Տիկին Նազարյան, մենք Ադրբեջանից ո՞նց պիտի պահանջենք։ Դուք էլ ունեք խոսք ասելու հնարավորություն,